Web 3 Armenia հիմնադրամը, որը միավորում է ենտուզիաստներին, ստարտափներին, հայտարարություն է տարածել։ Հիմնադրամը հայտնում է, որ Հայաստանի բանկերը ստարտափներին եւ տեխնոլոգիական պրովայդերներին չեն սպասարկում եւ հաշիվներ չեն բացում, եթե վերջինները որևէ ձեւով կապված են կրիպտո ոլորտի հետ։ 4 ընկերություն ունենք, այդ իմենակ են ընկերությունները, որ գալիս բողոքում են Web 3 հիմնադրամ, որ այսինչ անարդար է։ Իրանց մերժվում է բանկային հաշիվ բացելը, որտեվ կենտրոնական բանկը հորդորել է բանկային ողջ համակարգին տարիներ առաջ, որ կամայական կրիպտո բառը, որ լսում եք, ընդհանրապես պետք է այդ մարդկանցից հեռու մնաք։ Կենտրոնական բանկը հիմնադրամին հայտնել է, որ թվային արժույթները, այդ թվում կրիպտո արժույթները համակարգվելու են նույն տրամաբանությամբ, ինչպես ավանդական ֆինանսական համակարգերը։ Telegram-ով կամ այլ կրիպտո դրամաբանակով փոխանցում եք անում, ինքը ստեղ տևում է վարկյաններ ու գրեթե ոչ մի միջնորդավճար չի պահում։ Իսկ բանկային համակարգով պետք է տևի 3 օր, մինչև բոլոր ստուգումները անեն։ Դե հիմա կենտրոնական բանկը ասում է, եկեք այդ նույն կարգավորումները մտցնենք բանի համար, կրիպտոյի համար, պետք է ձեր փոխանցումները միանգամից չգան, 3 օր սպասվեն, բոլոր ստուգումները, source of funds, ինչպես կոչվում է, ծակման աղբյուր, փոխանցողի բոլոր տվյալները, որոշումներ կայացվի եւ այլն։ Այսինքն նորարարության դեմը փորձում են պայքարել այդ ձեւի օրենքներով։ Հիմնադրամը դեմ է ընդհանրապես կրիպտոարժույթները հարկելուն կամ հայտարարագրելուն։ Կրիպտոարժույթները իրանք այնքան արագ են տատանվում, որ այս բարից բուն իմաստով այս ամիս ձեր գումարը եթե արժեր $100, մյուս ամիս կարող է արժենա $1,000,000։ Ու այդ առումով այդ հայտարարումը գալիս է լրիվ բերմա, լրիվ ձևական բնույթի։ Հայտարարության մեջ նշվում է, որ կրիպտո փոխանակման կետերի փակվելու դեպքում կրիպտո փոխանցումները կկատարվեն ձերքից ձերք տարբերակով, ինչը կբերի խարդախությունների։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։